Բնայ միտես ասակ ոնց որ կաս շատ, բայց համել թողում ես որ կարոտեն։ Ասած երբ կարաս տեքստս ուղես, ասի ես հոկտեմբերի 13-ին ապա ստենդափը տա։ Կան հենդո տաքսիստներ, հենդո չգիտեմ, սվարչիկներ, այդ հենդոից ամենտեղ կարաս տենաս, էլի շատ շատ թույն ես գտել այդ պերսոնաժը շատ։ Օրինակ բնության մեջ ամենաշատ ինչն է քեզ դուր գալի։ Թփուտի մեջ պարկած կողքի աղջիկը։ Ինչի մեջ պարկած։ Թփուտների։ Պտղունցը պահած դաշտերի հովը։ Վրա ենտալի ֆեյքերն աննման։ Բա դու ինչ ես անում։ Արդեն խոսում են իմ կոմենտներում, հասկանում ես։ Ինչա՞ մեր TikTok-ը այտենց այտենց է որ այս թվում ամենակ մեր մոտ չի տենց ռավ։ Եթերային չի։ Այսինքն 6 տարեկան երեխի խոսակցությունը եթերային չի։ Հա, անկեղծ։ Կարող 12 տարեկանները լսեն ինչ որ բան սովորեն, չէ՞։ Ինչ է, կարող 18 տարեկանները լսեն ու ասեն հա որ։ Ոնց որ կասեր մեծ սկրիպտանիտը, почему бы нет, почему бы нет, հա։ Դե ասում արդեն հասկացաք, այսօր շփվելու եմ իմ շատ լավ ընկերոջ հետ, շատ մեհերի, մաշտ անձնավորություն, երիտասարդ, էներգիայով, տաղանդավոր, շնորհքով, որ ամեն անգամ իր յուրաքանչյուր ինչ որ մի բան, որ ինքը անում է, միանգամից այտենց արձագանքը, բան, ամեն ինչի մասին խոսել եմ, մի խոսքով։ Մեհեր, պրիվետ ռավ ջան։ Գիտես ինչ է այտենց, ձեր շնորհիվ։ Ձեր գաչ, այդ դուք բանը։ Ձեր շնորհիվ, որ չնեք իմ տեսակը ոչ մեկ չի հասկանա։ Չէ, ծաղրերը դժվար հասկանան, էլի։ Արա ես կցավ, ես սկզբ ամենասկզբից ասում ես, որ այդ լադի վրա շարունակենք շփումը, դե այտենց։ Չէ, ասում եմ, որ այդ լադից դուրս գանք, սանով փրսնի։ Ոնց ես, մեհեր ջան։ Լավ ջիգեր, դու ոնց ես։ Լավ, ցավը տանեմ։ Ասում եմ, տենում ենք շուտ-շուտ, ուզում ճիշտ հասկանաս, տենում ենք շուտ-շուտ, տենում ենք ուշ-ուշ, ունայի մի տեսակ ոնց որ կաս շատ, բայց համել թողում ես, որ կարոտեն։ Բայց կարոտում են։ Հա, կարոտում են, ցավը տանեմ, օրինակ ես շատ մարդուց լսել եմ, որ նոր տաքսի հենդոն եփա լինում, կամ նոր այն ինչը որ անում ես, դրա նորը եփա լինում, կամ եթե կա, իսկ ես հետևում եմ, կարդում եմ, որովհետև ես հետաքրքրվում եմ, ասենք իմ ընկերները ինչ որ անում են, մտնում եմ, կարդում եմ, կոմենտներն եմ կարդում, ասենք նայում եմ, տենամ պրասմոտը ոնց է բան, որովհետև ոչ թե նրա համար հետաքրքրի, որովհետև իմ ընկերների յուրաքանչյուր ձեռք բերում ինձ դա տալիս է ստիմուլ, դրա համար ես հետևում եմ ու ապրես։ Իսկ որ տենում ես մեկի լայքերը քիչ անեղվում ես խանգերներից ու մետրում ես։ Նայ, քիչ պրասմատն է հավաքել, կեզանի շատ քիչ է հավաքել։ Չէ, ինչի որտեվ դրա մեջ չեմ գտնում երջանկությունը։ Չէ, երջանկությունը չէ, որ հետևում ես, որ խանգերները ինչով են զբաղվում, ասում եմ մեկի վիդեոն, որ քիչ է, դու նեղվում ես, ասում ես քիչ քիչ։ Չէ, դա եմ ասում, էլ դրա մեջ չի։ Որտեվ իմ ընկերը արդեն որ ինքը իմ ընկերն է, դա արդեն իմ համար ձեռքբերում աջակում ես, եթե ես այդ ընկերությունը անում եմ, դա արդեն ամենակայվ բանն է, դեռ որ լայքերը քիչ հավաքում, ասում եմ այդ Իրանից արդեն։ Դիտոյին կմտածես։ Մենք բան ու գործը տողեմ, գնանք։ Եթե մենք մտան հնգստանանք թեղի քիչ լայքերը։ Մեր ջան, ի՞նչ կա, չկա։ Ոնց ես ինչով ես զբաղված հիմա, ինչ ես անում։ Էս շրջանում։ Ռավ, դե տաքսիստ հանդոն։ Սա նորը դուրս գա։ Պատասխանեմ այդ հետաքրքրասալ մարդկանց, թե եթե դուս գալու, ուզում եմ արդեն Ponte stand-up ներկայացումը նկարեմ, տեղադրեմ YouTube-ում ու զուգահեռ դրան էլ արդեն երկրորդի մասին մտածեմ գրեմ, երկրորդի սցենարը, երկրորդ ներկայացումը։ Դու ես գրում։ Այս Ponte-ը գրել ենք ես, Աշը, Գաղնիկը, մնացած տղաներն են օգնել, որ հա կողքից ասում են։ Ստացավ են, հա, էսի սենս է ձևակերպումը սենս նանենց, բայց հիմնականը ես, Աշը, Գաղնիկը։ Ոնց ես համարում այսօր, նայ, մեր մոտ միանգամից ստենդափ ասվածը ինքը միանգամից այնպես լայն տարածում գտավ։ Հետևում ես, ասենք, դրսի ստենդափերներին ու ասենք համեմատականներ տանում ես մեր ստենդափերների հետ, կամ ուզում ես ավելի նմանվես դրսի ստենդափերներին, թե դու ինչով ես տարբերվում, կամ մոտ է իրան ստենդափին, մոտ չի, հրավիրել ես դրսի ստենդափերներից, որ կան կո ստենդափը նայեն, տենան, ոնց է, ինչա։ Դե սենց կասեմ, նայ, ինչքան որ նայում եմ դրսի ստենդափերներին, մեծ մասը անկեղծ են, էտա ինձ դուր գալի։ Այնտեղ կան underground կոմիկներ, ստենդափ կարդացողներ, որ դուր են գալիս, բայց այս տրադնի օրինակ Վոյլյանը իմ դուրը չի գալիս։ Դենց ու ես էլ չգիտեմ, խափում է իրանց կոմիկներից մեկը Շերբակովը, ասեց, ասում է, Վոլյան խոսում է մետրոյում, ես իմ ինչ անում, բան, մետրոյի ինչ որ զրիա ասում, ասում է, բայց ինքը ոնց կարա տենց բան ասի, եթե ինքը քշումա վերջի թիվ ողջ բանը մեղրա։ Դե այս անկեղծ
անկեղճ է, էլի, հանդիսատեսի հետ, լսող հետ անկեղճի, իսկ մնացածին, որ լսում եմ, իրանց ասածները մաքսիմում եմ, որ անկեղծ է։ Ես էլ ձգտում եմ դրան լավ, որ այն ինչ ես ուզեմ, հիմա անում եմ քիչ տոկոսով, բայց վաղումսով կհասնեմ հաստատ ավելի մեծ տոկոսի։ Անեմ այն ինչ ես եմ ուզում։ Ոչ թե ես հումոր անեմ, որ օրինակ հանդիսատեսին շատ կուրախացնի այդ հումորը, չէ՞։ Անեմ այն խորացում այն ռակուրսից, որ ինձ դուր կգա ու հանդիսատեսին է։ Ինձ քո ոչ դուր է գալի շատ։ Անկեղծ եմ ասում, նայ, ես եկել եմ, նայել եմ, անկեղծ, ոչ թե նրա համար, որ ասենք մենք ընկեր ենք, դրա համար եմ ասում, չէ, ինձ քո ոչ դուր է գալի, որովհետև մի հատ ցենց кайֆ բան կա մեջը, ցենց խոսքիդ, մատուցմանդ ու այն ինչը, որ դու անում ես բեմից կամ նույնիսկ տաքսի հենդոյի ժամանակ, շատ թույն ես գտել այդ պերսոնաժը, շատ, այդ կա, անկեղծ, հորինված չէ, էլի դա կա, այդ մարդը կա, այդ մարդը կա, շատ, նույնիսկ կան հենդո տաքսիստներ, հենդո չգիտեմ, սվարճիկներ, ամեն ինչ կա, հենդոից ամենտեղ կարա ստենաս, էլի, ու շատ տիպիկ ես անում, ու շատ լավ ես անում, ու շատ գժական ես անում, որի համար ասում եմ, քանի հնարավորություն կա, ուզում եմ ասեմ շնորհակալություն։ Մերսի Ռավ ջան, մերսի։ Էլի դուք եք մեղավոր, որ գնահատում եք իմ առած գործը։ Եթե դուք չլինեք ծառերը, ոչ են գնահատելու։ Ես վերջում կասեմ, ինչ եմ շատ անհատարում ծառերին։ Ծառերին, այո։ Սիրում ես բնությունը։ Շատ։ Օրինակ բնության մեջ ամենաշատ ինչ դա քեզ դուր գալի։ Թփուտի մեջ պարկած կողքիս աղջիկը։ Ինչի մեջ պարկած։ Թփուտների։ Այդ թփուտները պարագայ մարդը մեզ թփուտների մեջ պարկած աղջիկները, ոչ թե աղջիկը։ Կարա տենց էլնի։ Իսկ ընդհանրապես բնության հետ կապված ես, քեզ բնության մարդ համարում ես։ Դե նայ, ես արմատներով գիտես, բնությունից եմ։ Չէ, արմատներով Տավուշի մարզից եմ ու այն ժամանակ ամառային արձակուրդներին միշտ գնում էի գյուղ հանգստանում էի, անտառներ մոշ հավաքել, սունկ հավաքել սեզոնին, սինդրիկ էլ եմ հավաքել։ Ու կապված ես բնության հետ։ Ասում եմ բնություն։ Ես էլ եմ, օրինակ, ինձ բնության հետ շատ կապում, որովհետև ես էլ արմատներով Արմավիրից եմ, Արմավիրը հայ Ռաֆայել Յանոսյանը, ու անկեղծ, երբ որ ազատ ժամանակ եմ ունենում, մանավանդ հիմա այս սեզոնին, որ արդեն ծիրանը հասել է, որ արդեն տենց դաշտերը կանաչ են, բան, երբ որ գնում եմ գյուղ, ես հագնում իմ շորտիկը, ես չէ, տունը միատեր ունեմ շորտիկ, հագնում եմ շորտիկս, ոտաբոբիկ, փորձում եմ մանգալ, բնության հետ կապվել, ասենք հողագործությամբ զբաղվել, օգնել պապային ու տենց լիքը բաներ։ Իսկ դու ակտիվ հանգիստ ես, ինչ պասի։ Նայ, ես առաջ սիրում եմ շատ ակտիվ հանգիստ։ Եթե գնում ենք իշխում միատեղ, պետք է լիներ ակտիվ, բայց ես վերջերս ես բռնել եմ մի հատ մտքի վրա, որ ես ավելի շատ սիրում եմ, ասենք, пассив հանգիստը, ավելի ուզում եմ գնամ ինչ-որ մի տեղ, որ շատ մարդ չլինի, որովհետև նայ, մեր գործը սենց է, մենք ամեն օր շփվում ենք բազմահազարանոց հանդիսատեսի եւ մարդկանց եւ ժողովրդի հետ։ Երբ որ այդ ամեն ինչից հետո տենց լինում է 24 ժամ օտես, ես օրինակ սիրում եմ ավելի, եթե պիտի գնամ ինչ-որ մի տեղ հանգստանալ, ավելի շատ սիրում եմ գնալ այնտեղ, որ пассив լինի, որ ես այդ հանգստությունը վայելեմ, որ ես քննեմ, ես ֆիլմ նայեմ, լավ մյուզիկ լսեմ, ասենց մենք ներդաշնակություն բերեմ։ Մարդկանց ներկայությունը այդ բանը այդքան է հաճելի չէ, էլ է։ Հաճելի, այնայ, հաճելի։ Ամեն օր տեսել ենք մարդկանց, գոնե այդ մի ժամը։ Հա, ուզում եմ ասես մենակ, որ լիցքավորվեմ, որովհետև տենց ամեն վարքյան ուշադրության կենտրոնում, երբ որ լինում ես, իսկ այնց է մեր գործը, որ մենք ամեն վարքյան ուշադրության կենտրոնում ենք։ Սիրում եմ գնամ տենց մի քիչ մենակ մնամ, որպեսզի հավաքեմ մտքերս, որպեսզի հասկանամ ինչն եմ սխալանում, ինչն եմ ճիշտանում ու ինչը կարայի անել, ինչը չեմ կարա անեմ ու ինչը պետք է անեմ։ Հավաքում ինքսի մեջ, այնպես խոսում եմ, կիսվում եմ, լացում եմ ու գալիս եմ տեղանում գալիս եմ քաղաք։ Թեթևանում գալիս եմ քաղաք։ Թեթևածած գալի կոպում ես ծանր աշխատանք։ Թեթևածած գալիս եմ երրորդ դարք։ Երրորդ դարք է մեր օֆիսնա, մեր գիտի ինչի մասն ենք խոսում։ Մեր ոնց մտահղացումներով անել ստենդափ ներկայացում։ Հասունացներ մոտդ ուզում էիր անել, որտեղ ընդհանրապես հիմա կա ներկայացումդ, որտեղ է գնում, որտեղ մարդիկ կարող են գալ տեսնել։ Նայ, այն ժամանակ 2013 թվականներ, եթե չեմ սխալվում, խումբ ունենք, գիտեմ, տեղյակ ես ես պատմությունից, բայց հետևորդը չգիտի։ Հա, հետևորդներին, բաժանորդներին պատմենք, 13 թվականից խումբ ունենք, ստենդափ Երևան, պատտվում ենք կլուբերում, ակումբներում, շատ դժվար ժամանակ էր, որովհետև այդ պահին վիտամիններ եթեր գնում։ Մենք էլ համատաս վիտամին տղեկ հետ այդքան հայտնիություն չունենք, որ կարենենք ինչ-որ հարթակումի բան անենք ու տոմս ծախենք։ Բայց լուրջ եմ ասում, ձնագնդիկի պրինցիպով գնալով ինքը մեծացավ մեր ջանքերով։ Հետո եկավ ինչ-որ ժամանակաշրջան, որ ստոպ եղավ։ Որոշեցինք, դες որոշում էլ չի եղել կապտակավո, որ ասեմ որոշում եղե, էլ այդ խումբը չգործեց ստենդափ Երևանը։
հետո ես հենդորն էլ իր հետ, բերեց եվս մի հետաքրություն, որ ես ավել բան ունեմ բեմիս պատմելու, բայց հնից եկած փորձես, նոր ինֆորմացիաները, իմ հետ կապված բեքգրաունդները, հաղորդումների բան, ես մտածեցի, որ ասելու բան ունեմ, այտենց գրեցինք անցած տարի այս ժամանակից ամռանը, հավատացինք, հավատում ենք, բայց այն որ անկեղծ ասեմ, այն որ տեղից չենք շարժվում, էլի, որովհետև հետո գալիս էր բանը սցենարը գրել ենք, գալիս էր արդեն տեխնիկական հարցերը, սա տպել, որտեղ անել, ով այդ հարցերով զբաղվում, այդ մտ էլիտեն դժվար պիրիոդ եկա, ու եկա Վահանը, Վահանս էլ ի՞նչ ավերված, ասեց բրատ, էսի խիչ ենք անում, ասի դե անում ենք, բայց այնտեղ դանդաղ, ասեց աղբերս, սպասի, զանգեց ուրեմն Բոհեմ թատրոնի Քրիստինա Ռոբերտովնային, Քրիստինա Ռոբերտովնային ու ասեց ազատոր երբ կա, եւ վրա ասեց երբ կարաս տեքստը սովորես, ասի դե էսի աղբեր մի քիչ ուշ բա, ասեց հոկտեմբերին կարաս, ասի հա հերիք է, այդքան ամիսի հերիք է, որ ես հոկտեմբերի ելույթ ունենամ, ասեց հոկտեմբերի 13-ին ապես ստենդափը տա, շնորհավոր, ու արդեն սա պատասխանատվությունը, ու պատասխանատվությունը կարծեմ գնում ենք այդ օրվան բոլորս, սա ուժերը, սա ուշադրությունը կենտրոնացնում ենք հոկտեմբերի 13-ին, որ մի անգամից արդեն էսի սենց են ինենց արդեն աֆիշա տվում, քո հակով արդեն կոստյումը սպեշալ կարվում, այդ բեմին մենակ վիճակը մի խոսքով, բայց ինձ թվում է պատվով հաղթահարեցինք։ Գժական, ես եղել եմ քո ներկայացումներին, ստենդափներին ու ասեմ, որ եթե ուզում եք իմանալ որտեղ ու ինչ ասեմ, ես կոմենկո մենք եք, ուրեմն Բոհեմ թատրոն, մեր ունենում է ամսվա կտրվածքով ունենում է մի քանի ստենդափներ, հանդիսատեսը գալիս է, գող քահքացի ծաղում է, գնում է, ռելաքս է լինում, թեթևանում է, կտրվում առօրյա օքսերից, այնպես որ ձեզ էլ, եթե ունեք ժամանակ, եթե ուզում եք կտրվեք առօրյա օքսերից, ուրեմն ոչ մի տեղ, մտնում եք Տոմսարկղ կետեն, պատվիրում եք Տոմսերը, ոչ միայն Մեհերի Պոնտեր, այլ նաև Էվոլյուցիան, այլ նաև ասենք տանը մնացի մեր Տոմայի ներկայացումից, չգիտեմ, մի խոսքով լավ բաներ կա, կարելի է հաճախել թատրոն եւ կարելի է նաեւ Ինչ ոչ, կարելի է հաճախել թատրոն, կարելի է նայել ներկայացումներ, որովհետև լավ բան է, հավատացեք, շատ լավ բան է, շատ լավ տեղ է, մեկ անգամ որ գաք, հավատացեք, անպայման կսիրարվեք։ Ոնց որ կասեր մեծ սկրիպտանիտը, почему бы нет? Почему бы нет? Ընդհանրապես այդ օնլայն առևտուրը, նա ինտերնետը, որ սկսեցինք, օնլայն առևտուր բան անում ես։ Հա, անկեղծ։ Հայ, ինչ ունեմ խապելու։ Եվ չէ, օրինակ մարդ կա, ես գիտեմ, եթե ասեր օնլայն առևտուր անում ես ու ապրանքը շեշտեիր, սկարայի խապե ասել, չէ, օնլայն ես տենց բաներ չեմ անում, բայց հա ոչ չէ, ուրեմն նայ ոտնամաններ, օրինակ չգիտեմ, ոտնամաններ, ուրեմն նայ ցավը տանեմ, ամենամաչելի առաքումը Միացյալ Նահանգներից այստեղ 1 կիլոգրամ ընդամենը 4500 դրամ, ուրեմն գրանցվում ես հենց հիմա berber.am կայքում, ակտիվացնում ես hashtag #լիկը բեր պրոմոկոդը և ստանում ես 2500 դրամ բոնուս։ Ուրեմն նայ, եթե Միացյալ Նահանգների, ասենք ցանկացած խանութից առևտուր ես անում, ստեղ Հայաստանում ցանկացած տեղից կարող ես գնաս վերցնես քո ապրանքը, վճարելով դրա համար ընդամենը 4500 դրամ կիլոգրամը, 4500 դրամ, այո, berber.am կայք, պրոմոկոդը լիկը բեր, պրոմոկոդն էլ հավաքում ես, ստանում ես բոնուս 2500 դրամ, այնպես որ պետի ասում եմ դրանից լավ բան չկա, ասենք դե 4500-ի փոխարեն վճարում ես արդեն 2500 դրամ, ունենում ես այն ապրանքը, որը որ պատվիրում ես Միացյալ Նահանգներից ու ամբողջական տեսքով գալի հասնում ես։ Դե դժվար ասենք, 2500 դրամի տեղը դա ապրանքի կեսը պայնենց, ասեն 2500-ն էլ տվեք, մնացածն էլ տանք, 2500-ն են դրել բոնուս, ուրեմն դա նշանակում է ամբողջականն է գալի հասնում։ Կոկտվես, այո, դրա համար էլի կոկտվես, կոկտվես, շնորհակալություն։ Մեր ինչ պլաններ ունենք հիմա անելու գործերի մեջ, աշնանը կարծում եմ արդեն Բլբուլյաններ երրորդ եթերաշրջանը դուրս լինելը, հա, խոսակցություններ կան, որ լինելու է, հակառակը չկա, որ չլինելու, այդ է, ասացի երկրորդ ստենդափն արդեն երկել, բան երկել, բան երկ, ասենք մեր տենց էլ նստ, ես չեմ կարում երկեմ, ես երկեմ, ինքը մարդը ասի դա չի կարում, բայց փորձում է, չէ, իտոգում բառ օգտագործեմ, իտոգում կարում է, էլի ինչ որ բաներ կարում անի, որ իր չկարենալով երկում է, հաղթահարում է, ինչ որ փորձություններ կարում է անի, կարում է, չգիտեմ, սենց անում երկի, ես չեմ կարում երկեմ, եթե վաղում ինչ-որ ես երկեմ, պտի կերպարային ինչ-որ էլնի, հասկացա, չգիտեմ ինչ-որ կավկասցի կամ չգիտեմ ինչ, էլի որպես թիմավոր եք, երկիչ Մհեր Մխիթարյան, սենց էլնեմ, չգիտեմ, ես պտխունցը պահազը դաշտերի հովը,
ասենք գիտես ինչ կերտենք պոդքասթ երտենք ես այդ այդ երկելու ժամանակ ագրավները կորոշեն որ այդ տարի ագրավների չգնեմ ինչը ծնունդը տեղի ունենում իմ երկելուց հետո բոլորը կհավաքվեն մեր երկելուց առաջ եմ մեր երկելուց հետո տենց ալնում էլի բլբուլյաններ նոր ստենդափ ես վերջերս Instagram-ով տեսա մի հատ լավ բան եք մտածել լավ բան եք անում են որ տենց գովազդային ինչ որ տենց շատ իմ համար շատ խնդալու մի հատ ույն բան եք սկսել այդում նա եղեմ մտաղացում ու ինձ դա լինելու է շարունակական թե Գորը բավեշի կապ չունի դեռ։ Մտաղացումը եղել է իմը, մտաղացումը եղել է, գորը ինքանով կապ ունի, որ մասնակցել է սցենարական պրոցեսին։ Շնորհակալություն քեզ գոր։ Բացի գորից էլի տաղանդավոր տղաներ, որ դու կարաս իմանաս, որովհետև քո հետ են աշխատում, Գարիկ եւ որ մի խոսքով բոլորն աշխատում են իրանք։ Իրանք շատ աշխատասեր են իրանք։ Ապեր բա ուր են դրանք։ Աշխատում են։ Որտեղ։ Ամենուր։ Այո, որտեղ, բրա, դուզում իմանամ ուր են։ Ստվերում են իրանք աշխատում։ Գարիկին ու Գևին, նաև ընկերոջս, ավակ ընկերոջս Արմենին էլ Վարդանյան, բարևները հումորը, տղեկ։ Բան, մի անգամ ասաց հումորը արա էֆերը ժամանակ, իր երկու շաբաթ գործի չեկա։ Նկար կար է, որ Մեսի խաղալիքն է գցած, էլեմենտները դուրս եկած են էլեմենտների մեկի վրա Չավի նկարն է, մյուսի վրա Ինեստայի։ Այսինքն այդ էլեմենտներն են, որ Մեսին կարող է սարքեն խաղալի, էներգիա են տալի, ուժ են տալի, ինքն դնում է առաջ։ Քո դեպքում տենց է, քո էլեմենտները Գարիկը, Գևորգը, Արմենը։ Արմենը։ Վարդանյան, այո։ Ինչի՞ չէ, դու, ինչի՞ դու կոմաստա։ Դա էլ էլեմենտ, ես էլ տափակներից եմ, որ լազերի կոմաստացիան ունես, ու ասպա լավին լավ, վատին վատ։ Բայց լավինը ի՞նչն է։ Լավին լավ, վատին վատ։ Չէ, լավին լավ, վատին լավ։ Բա լավին լավ, վատին լավ։ Լինելու է այդ շարունակական լինելու, դե տենց ուղակի նկարեցիք ձեր հաճույքը անեցիք ու սա բարձավ գնաց։ Ու ո՞նց է կոչվում, որպեսզի մարդիկ նայեն, իմանան ո՞նց է կոչվում։ Դա կուստաղնի ինչ որ բան արած, այդքան էլ տենց մարակրկիտ մոտեցած չի։ Բայց լավն է։ Լավն է, հա, կարող է հենց հաջողության գաղտնիքը նրանում է, որ մարակրկիտ մոտեցած չի հարցին։ Կոչվում է աներես երկերեսանիներ։ Տենց փորձնական նկարել ենք տենց արձագանքներից, եթե դրական կլինի կգրեն շարունակ եք շատ լավնա, բայց մետ կոմենտ առանց դասնամ։ Յալե։ Մեկը գիտես ինչ էր գրել։ Գրել էր ինձ դուր չեկավ գովազդը շատ է։ Ուրեմն ասեմ, եթե չեք տեսել, ասեմ, որ ինքը տենց հիմնականում հիմնված է տենց գովազդների վրա, որ ասենք փոքրիկ սկեչ պատեմ, ասենք տղան պետք է ասենք թե վա բանը հայրիկը ջուր է ուզում տղայից, բանը տղաս մահանում եմ ջուրը դու բան տղան բերում ասում հայրիկ ջան այս ջուրը խմի, որովհետև ես գնացի սա Եշադեմիջ մի հատ հորինված խանութի անունը տալի բան տենց առանքում դա հա խոստը գովազդային ինտեգրացիաների մասին է, որ շատ անկապ տեղերը անկապ տեղերը գովազդները կա ու շատ խնդիր է վիրաբույժը որ դուրս է գալիս սենյակից ու պտի վադլուր ասի չի կարա էլի ադիբուսի ուտելով ասի ամեն ինչ է դրա մադրության հետ մեկտեղ Կոմենտներին ո՞նց ես վերաբերվում։ Եթե ուզում հարցնեիք ես, նա ես ամեն մեր հյուրերի հետ մենք միշտ խոսում ենք, կոմենտներից խոսում ենք, այդ վատ մտնոլորտը, որ կա ձևավորվել է սոցցանցերում, որ յուրաքանչյուրին հնարավորություն անձեռնված, որպեսզի ինքը իր միտքը արտահայտի ու արտահայտումը ոչ թե, ասենք, միտքը, այլ գրեհկությամբ կամ, չգիտեմ, ինչ որ ինքնահաստատվելով ինչ որ մեկի նկարի կամ վիդեոյի տակ։ Այնպես չի, որ ասեմ, դե գիտես ինչ նորմալ չէ, նորմալ չեմ վերաբերվում։ Անկեղծ, նույնիսկ հաճա, նույնիսկ զզվելիա։ Անկեղծ երեք էր, մի հատ ինչ որ վիդեո էր գցած, տենց այն որ սենց նայեցի այդ վիդեոն, շատ վաղուցվա վիդեո։ Երևի 32 ատամ ակումբի ժամանակով վիդեո, շատ հին վիդեո, բան։ Ինչ որ մի հատ բան, դիքի պերսոնաժ ունի Աբադոկ Սմբո։ Այդ Աբադոկ Սմբոյի բանն էր։ Այդ սքեչերից էր ինչ որ գցած բան, ու տենց բանը, հետո քեզ էս որ խփեց, գիտես, այտենց մի 400 կոմենտ կա։ Ինձ հետո քեզ ես ինչ, ես ինչ են գրել բան։ Ուրեմն կոմենտները գրում են, դե հիմնականում այս սմայլիկները ժպիտ է բան, այս կոմենտում վայ Աբադոկ Սմբոյին կարոտել ենք բան, վայ Ռաֆոս Տեղեզից ջայել ես բան, այսինքն նա մարտիկան որ ասենք գիտեն։ Ապա մի հատ կոմենտ էր գրած, գիտես ինչ էր գրած։ Երբեք չմտածես, որ դու կդառնաս բանը ժողովրդական արտիստ։ Yeah. Սպիտ գրեյթ, յարի ուզեմ նասկան մետ մատ։ Չէ, կարա երեք գրեյթ։ Ինչ ինչա մտածեմ, որ դա գրելա։ Ես հիմա մեկի ճուրի ձև եմ արտահայտում, ու մեկի չինք ուզես բանը մեր գրեմ, որ սենց կապիկություն անելով էլ ուզում ես դառնաս ժողովրդական արտիստ, չմոր բանը, երբեք չմտածես, որ դու սենց կդառնաս ժողովրդական արտիստ, ուզում եի
զանգեցի, «Պա, բարժեր այդ կոմենտը դա»։ «Պա, բարժեր այդ կոմենտը դա»։ Գրել, կարայի զանգեր, կարայի գայտուն ասել, բան։ Այդպես էլ գրել, մի խոսքով։ Դու ո՞նց ես վերաբերվում։ Նա ես վերջերս ես մած սքեչ էի նկարել։ Սքեչը հետևյալի մասին է, որ ինչ որ ընտանիք իր տունը վարձով տվել է ռուսներին։ Ովքեր եկել են Հայաստան։ Իրանք դուրս են։ Հա, իրանք դուրս են մնում, ասեն հարևանը գալի ասել է, ես դուրս եմ մնում, տունդ կրվել ես։ Ասում է, չէ, թանկով տունս վարձով տվել եմ ռուսների։ Ու տակին բացասական կոմենտներ է, էլի հայ պատիվը հերիքա գցեք։ Հայը տենց չի, ես ինչ վատ վիդեո, տենց բան չկա, մեր ժողովուրդը, մեր ժողովուրդը, ասենք ես գիտեմ տենց դեպք, էլի, որ իմ ծանոթին տնից դուրս են վռնդել, որովհետև ինքը իր ուզած փողը չի վճարել, տունը թանկով տվել են ռուսներին։ Իմ աղբորն էլ։ Չէ՞։ Այո։ Հիմա ով է հայ անվան հետ խաղում։ Այո, այո։ Այո, ինտեսա։ Բայց ես այդ կոմենտ գրելը մի ձև պատկերացնում եմ, այդ ինչ ոքը վիճակում կարանի։ Օրինակ նայ, որ դրսում ապրում, հա, օտար երկրում։ Այդ պահին դե որ դրսում ես ապրում, հայկական երաժշտություն ավելի շատ ես, չէ՞ լսում, հայկական սերիալներ ես նայում, հայկական հետ կապված ինչ կա այդպես նայում։ Ու այդ պահին որ տանում ես սենսը, ինչ որ մեդ վիդեո, ջահել ինչ որ տղեկ են, բայց սենս վիդեո են անում, արա ախպեր տունս տվի, մենք է դուստ ենք ապրում, ինքն է գործից որ եկել, հա։ Ընդհանրենք ապրումը չգիտեմ, որ Շտուտգարտի հայը, չգիտեմ, օրինակ, ինչ որ տեղից եկել է, մի բաժակ էլ դե գործ ախպեր եկել է մտածի։ Գցում է այդ բանը, մտա նորություններն ա նայում Հայաստանում ինչ է կատարվում, նորությունները նայեց, նորմալ է բան։ Մենք դրեց հայկական մի հատ երգ, տաշ-տաշ մեր Հայաստան ու փրած տեսավ իմ գրածը, որ ես ճակետով խաղում եմ հայի անունի հետ, պատկերացնում ես այդ էմոցիաները, մյուզիկը, կարոտը, որ խոսքը օրինակ օվկիանոսից են գումա, արա դե Էրիկա հայի պատիվը Էրիկա գցեք։ Միտե հասկանում եմ իրան։ Բայց այտենց վստահեմ, այտենց չի։ Այդի որ տենց չի, ես հասկանում եմ, թե այս դեպքը լինի, այս դեպքում այնքը կոմենտերում։ Միատ հիմա ուզում եմ, միատ ուզում եմ մի վարկյան, հիմա միատ տեսնենք հլը կոմենտները, միատ ասենք Հենդոյի կոմենտները կարդանք, 137-ը կոմենտ կա նորո։ Մեր ջան, անապեր սպասում եմ քո կերտած նոր կերպարին, կրասիվը նորոն լայքեց, ակցենտը տոշնի, ակցենտը լրիվ, նույնը ալամի շշացնի եղո, ուժեղը սպասում ենք հաջորդ ծերդին ազիս, մեկ-մեկ կան չէ, ապեր բանը, որ գրում են, ազիս բանը, չի գիտեմ, ես էլ չեմ ասկանում, շատ դարներ ապրեք, Հենդոյ աղբերնը 100% ձեզ դզեց լավներ, շարունակի աղբերս, վերջնես ապե ուժեղեր, մալադեց, լորոն լավ բաներ են գրում, ապեր, լավներ, չէ, ես ռևանցիկ, լավ բան են կարդում, ստեղ հիմնականում լավ բան են գրում, օրինակ ստեղ բանը, գորի մոտես, յուր, բոնին քծիպա, ջան մեր, ջան, պոնտավիկ մեր, հարգելի մասնակից էր, խորհուրդ կտամ, դուք հաղորդում ավարտելուց հետո անպայման նայեք ինքներդ ձեզ։ Ստեղ ուրեմն այ ինչ-որ մեկ եթե փորձում է բանը կոմենտ գրողներին, էտա քիչ նայ, ինչ-որ մեկը որ սկսում է կոմենտ գրողին, ասենք դա չի կարելի բան այս կոմենտում, վրա ենտալի, ֆեյքերն աննման նայ։ Բայց ես թվում է այդ գրողը հենց այդ YouTube-ի channel-ով զբաղվողն է, էլի, Իոկուտ product-ին են գրել։ Ուրեմն հաղորդումից հետո միապտե դուք ձեզ նայեք, ցիպա view ավելանա։ Ստեղ գրած է ինչ, անմակարդակ, անհետաքրքիր, իմաստից զուրկ, անհասկանալի պրոյեկտ է, դատարկա բանություն, զբաղվեք լուրջ գործերով, գնացեք սահման, հետո նոր ծիծաղեք։ Այ, ուտագրա, հիմար կոմենտ, բոլորը չպիտի սահման գնան, զզվսրիք սախ տեղերը էտա, Վալյա դուք սահմանից եք գալիս, ես թորնիկներիս եմ խնամում, ստուդիայում նստած չեմ և անիմաստ ծիծաղով ժամանակս չեմ բանանում, պատասխանել էլ, թե ինքը թորնիկներին ա խնամում, ուրեմն նայ իրավունք ունի, քեզյասի գնա սահման, որ ինքը թորնիկներին, 1000 անգամ կներեք, որ մենք թորնիկ չունենք, դեռ երիտասարդ ենք, ուզում ենք ժպտանք, երևում է, որ դուք շատ ապ ինչ են կռվում, ապ ինչ են կռվում, իսկ դու վատ կոմենտները ջնջում ես, հա, ես էլ, որովհետև այդ վատ կոմենտները երբ որ մնում է բան Instagram-ում կամ Facebook-ում կամ YouTube-ում, եթե մի հատ վատ կոմենտ ելնում է, մեկը մի երկու բանատեղ չզդրում, ինքը մտնում է ստնում է, ասում է, որ քվուր են գրել, բան չի ասել, դեպքեր ա եղել, որ ջնջել եմ ու իօքուտ գրողին եմ ջնջել, որովհետև օրինակ կա ժամանակ, որ Հենդոյի տակ գրում են ես ինչ վատն ա, ու այդ որ պատասխանում են, ապեր ինչն ա վատ բան, հա լուրջ եմ ասում, ինձ փրկում է, այդ կոմենտներ հետ կապված միացած հետաքրքիր բան եմ արել, դու են YouTube channel ունես, կհասկանաս ինչի մասին է խոսքը, որ Հենդոն գցում էի, ապեր մի աղջիկ կար, միշտ մտնում կոմենտեր գրում,
Օրինակ մեր հումորը էր առանձնացնում ու գրում էր։ Ու մի տղա այդ աղջիկը միշտ պատասխանում էր։ Հա, չէ, լավ ասեց։ Ժողի։ Իրա կոմենտին ինքը պատասխանում էր։ Հա, չէ, լավ ասեց։ Ամեն թողարկման տակ։ Արդեն իրան շփումը դարձել էր պրոֆիլակտիկ, որ այսօր էլ պետք է գցի, մեկ էլի կհանդիպենք իրար հետ կոմենտներում։ Ու ես մի օր ներվայնացա, որտեղ անդադ ինձ notification է գալի գիշերը, բա դու ինչ ես անում։ Արդեն խոսում են իմ կոմենտներում, հասկանում ես, պատասխանում են կոմենտերում, դաժան բալևար է։ Եթե նայում ա թողների, բրատ, այդ աղջկան բլոկ եմ արել, այդ աղջկան բլոկ եմ արել ու հերվիզ նայում եմ, ես տղեն համատնում ա, ենթադրե կանոն ինչ է, լուսին է, էվ որ եկել է հանդիպան, այդ օրը հավաքվում ենք մեհերի ես ինչ YouTube-ի ես ինչ վիդյոյի տակ, հա լուսին է, հա կսպասեմ քեզ ու եկել է այդ տղեն, գրում ա, լուսին է, Լուս, չկա այդ աղջիկա, այս բլոկ եմ արը, չկարում գրերա, մերը կզվեց եկամ, չի պատասխան, ինչի չս պատասխան, լուս ու թողեց գնա։ Մտներ գրեր ապեր, լուսոն ընգեր ունի։ Լուս են բլոկից անե, հետո հակարակը բլոկ է, դուր է իր։ Մեր, վստահեմ հետաքրքիր նմանատիպ պատմություններ, ասկտե կոմենտների տակ, բացի կոմենտների տակից հետաքրքիր պատմություններ եղել են օկյանքում։ Չգիտեմ, թե շրջագայության ժամանակ, թե փողոցում կամ ասենք, ինչ հետաքրքիր դեպք ա եղել ես վերջերս քո հետ, որ կարաս ես պահին հիշես ու վստահես, որ դա կարա նաև հետաքրքիր մեր հետևորդներին։ Թարսա, չէ, Զակոն Պոդլուսիա, որ այդ պահին չես հիշում, միջով այդ կարա հիշեիր, բայց հենց հարցը տալիս են, չես հիշում, տենց էլ անեկդոտն ա, էլի ասում են, ինչ անեկդոտ ես լսել, չես հիշում, բայց վերջերս մի անեկդոտ եմ լսել, այդ մեկի հիշում ա, որ մեկը ոսկե ձկնիկ ա բռնում, ասում ա, ինչ ես ուզում, երեք ցանկություն ունես, առաջինը ասում է բուդկա մասկվիչ, ասում է երկրորդ ցանկությունը ասում է մի հատ է բուդկա մասկվիչ, ասում է երրորդը ասում է մի հատ է բուդկա մասկվիչ, ասում է ախպերս ոսկե ծխնիկն է ասում, ախպերս ասում է ինչի երեքատ բուդկա մասկվիչ էլի, ասում է մեր հարևան Արոն որ կա, է, հա, ասում է իր օպել երեքատ բուդկա մասկվիչ է տա փողը։ Անեկդոտներից մի հատ, քանի ասում եմ մտել ենք սոցցանցերի մասին շփվենք, Facebook, Instagram, Adnaklasnik, դա ինչ մի բան էր ասում, անեկդոտ, մտել ենք սոցցանցեր, Facebook, Instagram, TikTok, Adnaklasnik, անեկդոտ, TikTok-ում էլ կաս, TikTok-ում էլ ես վիդյոներ նկարում, մարդ եմ սպասում, բրատ, դա ինչ որ բան եմ անում, մտել եմ մարդ, ես երբ որ հետևում եմ ասենք համաշխարային TikToker-ներին, արա մի տեսեք ուրիշ ձևի aesthetic sense մի հատ լավ բան կա, մեր մոտ ինչի է TikTok-ը, ես չկամ TikTok-ում, ասենք TikTok Edge-ը կա, ես այնտեղ ժամանակ առ ժամանակ ուղղակի իմ ներկայացման գովազդներն եմ դնում կամ ինչ-որ բան, ասենք վիդեոներ, երևի այտենց 3 տարի մեկ ուղղակի ինչ-որ մի հատ վիդեո նկարված լինի, դա բանը, բայց հատուկ TikTok-ի համար մտնեմ վիդեո նկարեմ բան, ճունեմ։ Ինչ է մեր TikTok-ը այտենց եւ այս թվում ամենակ մեր մոտ չի այտենց հավ։ Գիտես, հիմա ուզում եմ փորձեմ հակառակ ապացուցել, դրանք կստացվի։ Ես թվում ամեն երկրում էլ այդ մարտիկ կան։ Բայց մեր մոտ իրանց երկրի իրանց ներվայնացնող մարդիկ կա։ Մեր մոտ օրինակ նայ, քանի որ մենք ցուցամոլ ազգ ենք, Պոնտավիկ ազգ ենք, այդ հարթակը, ես դրա մասին խոսում եմ ստենդափի ժամանակ, այդ հարթակը իսկը տեղնա ցուցամոլի համար, այն որ TikTok-ը բացվել է, իրան բացատրել են, ինչա TikTok-ը, ասել է բրավո, որտեվ եթե ինքը նախքան TikTok-ը կարան ինչ-որ աղջկա հետ պիվա բան, սենց վիճակներ նկարը ուղարկեր, ասել նայ ուր դեմ, ինչ ասել նայ որտեղ եմ էլի, ասել նայ ուր դեմ, հետո ուղարկեր Պողոսին, Պետրոսին, նայ կապեն օրը, բա մեր բանը հլնայ որդի, հլնայ է որդի, ստե իրա համար ստեղծել է հարթակ, որ կարա մի տեքցի ու լիքը Պողոս Պետրոսներ նայեն, հասկանում ես, կարը չէ, արվի ասենք սիրում բան, լավ բան, սիրում բանը ինքը ժամանակ է ենթադրում, սիրում բան արվի, լավ բան անի, գրագ այդ բան անի, ապր ես վերջերս մի հատ TikTok կտենց բան եղավ, աղջիկ էր ու քֆուրներով խոսում էր, այդ օքեա ում համար, չգիտեմ, այդ օքեա որ ասեք, դե կարա մտես էֆիր ու քֆուր տաս օքեա, TikTok-ի բան ալգորիթմն էնց է, որ TikTok-ը հայկական հայրենիքը չի հասկանում, ինքը բլոկ չի անում, հա նման բան կա, հա գրածը կարող է ինչ-որտեղ կհասկանա, որ դու վատ բան ես անում, հա օրինակ կադրում մարդ ծեց բան անես, կհասկանա, որ այդ դրա մեջ արուն կա, արուն կա, քարի մեջ արուն կա,
տենց 18 պլյուս բանկա, ինքը բլոկան է, իսկ հայրանքը ինչ ալաճում, ստեղցողը ինչ էլ ասում, Չէ էլի, ժողովուրդ ջան, ասում եմ, մի այդ լայվերի ժամանակ հայանքները, բաները, ախր երեխեք են նայում, ախր երեխեն դա նայում, սովորում է, երեք մի հատ մենց վատ բան եմ, փողոտ նկարահանման էի, երեխեք էին, խաղում էին, երևի կլինեին 4-ից մինչև տենց 6-7 մաքսիմում 7 տարեկան բան, նստած եմ նկարահանման, ուրեմն տենց դե երեխեքն եկել են, տենց հավաքվել են, նկարվում են, հետս բան, դարպասի ես կողմում նստած եմ, իրանք ինչ չեն տեսնում, ու ես իրանց խոսակցությունն եմ լսում, եթերայինա Չէ, չեմ ասի, չէ, անկեղծ եմ ասում, նույնիսկ անց խոսակցություններ, որ ուշ չգտա մեջս, որ ներ ասեի, երեխեք ջան, ես ինչի մասն եք խոսում, որովհետև կարող ես ներ ներ ես դալո ջղալացած էլ երեխեք ջան, էլ դու ես ամեն ինչ, չէ, անկեղծ եմ ասում, այդ պայն փակվեցի ահավոր, ու չկարողացա ելնեմ այդ երեխեքին, ասեմ երեխեք ախր չի կարել, չկարողացա թուլացա, չկարողացա ոչ մի բան անել, ու մտածեցի, որ ինչ-որ մի բան, կարող է սխալ ենք հաշվարկել, կարող է սխալ է գնացել, իսկ կարող է ժամանակն արդեն ուղղելու դա։ Ուղղելու ժամանակն է, հիմա դու շատ լավ հնարավորություն ունես, դու ունես լսարան, որ հենց հիմա կարաս ասես, որ հարգելի ծնողներ, ուշադիր եղեք ձեր երեխաներին, խնդրում եմ ուշադիր եղեք ձեր երեխաների հեռախոսները մեկ-մեկ վերցրեք և նայեք, թե ինչ են իրանք նայում, հետևողական է, լսելեմ դա իմ համար, չէ, անկեղ չի ուզի տենց լինի, էլի եմ ասում, այնենց պա եղավ մոտս, ու պրկում երեխեք էին, իրեքից երեմ ինչև 7 տարեկան, այնենց պա եղավ մոտս, որ նույնիսկ չկարողաս ասել, հելնեմ ինչ պտի ասեմ, հելնեմ ինչ ասեմ, ես ով եմ, որ հելնեմ ինչ-որ մի բան ասեմ, կարողա եվ այդ պայն հելես ինչ-որ մի բան ասես, այդ երեխեն ասեցի, ասի բանը, ոստիկանություն եմ զանգում, որովհետև դու ինձ, չգիտեմ, ինչ որ բան ուզում ասես, եթերային չի։ Այսինքն 6 տարեկան երեխեքի խոսակցությունը եթերային չի։ Հա, անկեղծ։ Կարող է 12 տարեկաները լսեն, ինչ որ բան սովորեն, չի։ Չէ, դա կարող է 18 տարեկաները լսեն ու ասեն, հա որ, ոնց է որ ես։ Ինձ մոտ ցենց հարց տամ, այդ հարցը ամեն ինձ այդ հետաքրքիր լավ, ուզում եմ բացատրությունը լսես ինձանից։ Հա, մենք մեր գործով նպաստում ենք այդ ուրճացված ասեմ, այդ չարիքին։ Դա ինչ որ վիդեոներ մենք անում ենք օրինակ հեռուստատեսության, որը հեռարձակվում օրինակ ինչ որ ժամից հետո, բայց հանգիստ կարան այդ հաղորդումից հատված գցեն TikTok։ Ու TikTok-ը ընկնի ռեքի լոգիկան էլ ենցա, որ բոլորի մոտ կբերի էլի անկախ տարիքից։ Նայ, ինձ չի թվում, որ մենք անում ենք ինչ որ մի բան, որը որ ինքը հակահիգենիկ է, ոչ այդ եթերայինն է կամ ինչ որ Հա, կարող են շուտ կերպարներ մարմնավորում ենք, բայց նաև այդ կերպարը մարմնավորելով հասկանում ես, որ դա նայում են երեխաներ, կա նայում են, ասենք, չգիտեմ, ես օրինակ շատ կերպարներ եմ մարմնավորել, սկսած, ասենք, Կարգին հաղորդումից, Կարգին սերիալից, Քարե դարից, Դեպի ճամբարից, թատրոնում եմ շատ կերպարներ կերտել, բայց այդ կերպարների մեջ ասենք չկային, նույնիսկ շատ անգամ ես որ ասում են հալալն ու զուլալը բան, բայց ասում իսկ դուք հալալն ու զուլալին լսում եք, ասենք այդ երկու տղեկը, որ իրոք իրանք շատ կարդացած տղեկ են եղել, կնենց է ստացվեք կյանքի բերումով ունեց եղել, որ իրանք հայտնվել են բեսետքում, անգործությունից հայտնվել են բեսետքում, բայց իրանք շատ լավ բաներ էին ցիտում, շատ հետաքրքիր բաների մասին էին խոսում, շատ հետաքրքիր թեմաներ էին բարձրացնում, ոչ թե նստած են ճիշտ, իրանք խոսում էին արախ, մանյարայով, բայց իրանք խոսում էին լավ բաներ, իրանք խոսում էին ուսուցողական ցիտատում էին տակները, ես ասի, ցիտում էին ինչ-որ բաներ, պատմական բաներ էին ցիտում, նույնիսկ ասենք Աբադոկ Սմբոյի կերպարը, որ ես մարմնավորել եմ, ասենք թե ինքն էս կերպարը, որ ասենք գլուխ գովան, որ իսկ բոլորիս մեջ կա այդ գլուխ գովանությունը, որ կա գլուխ գովան է, ու ինքը ամեն ինչ խոսում է, որ ես սենց կանեմ, ես հեսա կզանգեմ, բան, բայց ինքը դրա հնարավորություն չուներ, ստեպ չար կախարդի կերպար եմ խաղացել Բաբալը, որը բոլորը սիրել են, ընկեր Կարոյին, ասենք թե երեխեքը սիրում են, ճիշտ է, ինքը սենց է, բայց նեշի որ ասենք իմ առածից ամանչում եմ ես, վատ բան չեմ սովորացնում, քֆուր չեմ սովորացնում, փողոցը ասենք սխալտեղով անցնել չեմ սովորացնում, կամ չեմ սովորացնում, ասենք թե պիտի բանը ծառը ջարդես կամ կտրես կամ քարով խփի պատուանը ջարդի, հա, հասկանալի է, մենք բոլորս էլ եղել ենք մանուկ, մենք էլ բոլորս, ասենք ես օրինակ դպրոցի պատուան ջարդել եմ քարով, եղել է ժամ, բոլորիս կյանքում էլ եղել է դες մի բան, բայց չեմ շարունակել այդ պատուանը, չի որ ասես 40 տարեկան տղա եմ, այդ նույն գյուղս ասնայեմ դրան մարդ չկա, էլի կարևոր է գալ մեն պատուանները ջարդում, հասկանում ես, մենք
նպաստելը որն է, մենք անկեղծ մենք ուզում ենք այնպես անենք, որ մի քիչ լավը դառնա, էլի մի քիչ գոնե բարիանանք։ Ես իմ ներկայացումների ժամանակ դրա մասին խոսում եմ, ասում եմ, որ պետքա մի քիչ բարիանանք, պետքա բարի լինենք, պետքա թևու թիկունք լինենք, պետքա իրար հետ լինենք, իրարով լինենք, ժպտանք, օրինակ այնպես լավ բան կա բարևի մեջ, անկեղծ եմ ասում, փողոցում մեկ-մեկ մարդիկ անցնում են, ասենք, չեմ ասում, որ տենում են քեզ, շատ անգամ որ ասում են, ժպտում են, նայում են, մարդկա անցնում ասենք, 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 գալիս եմ ես դիմացով, ինքը ասենք, ցամ, նայ, ու բարև չի տալի, եթե դու այդքան ասենք, թե նայել եմ ասենք, որ ճանաչին գապվեր, լավ ես մեզ խնդրստում, այդքան եթե դու անում ես, չես կարը, մի հատել ասենք, ասես, բարև ձեզ, բարևն Աստծուն է, բարև դու անցի։ Լուրջ եմ ասում, քանի օր առաջ բանկոմատի մոտ կանգնացա, ինձանից առաջ կինը կանգնաց, օգտվում է այդ ապարատից, 1-2-3 վարկյան կանգնեցի կողքը, երիտասարդ հեռու կկանգնեք, ասում է, ասում չիս եք կանգնել, ասում ես, մի գուցե ինձանից առաջ ինչ-որ մեկն էր, ասում երկար կանգնել, նոր եկա, ու սենց այդ բանից են խոսում, էլի որ ժպտան, էլ այդ նեգատիվը այդ նույն ձև ճանջին չի վրա է գալիս։ Նա ես էլ երեք կանի Թոմասյան վիտամին կլուբ իր շուտ կնցիտեց։ Երեք ուրեմն ես էլ երեկոյան, երեք չի առաջանել, երեկոյան մտա սուպերմարկետ, վերցրեցի ընդամենը մի հատ մածուն, մի հատ մածուն, մի հատ սմետան, ուրեմն դիմացս կանգնածա մի հատ զույգ, մածուն, մի հատ սմետան, դիմացս կանգնածա զույգ, ուրեմն սալյակի մեջ լիքը ապրանքա, բայց դե եկել եմ կանգնել եմ հերթա, որտեղ այնտեղ էլ էր, իսկ դե բանը սալյակի մեջ մեծ այդ սալյակի մեջ լիքը ապրանքա, էլ ասեն որ սենց այդ աղջիկը տոտ մի քիչ ժամ պետի բան, սենց զույգը կանգնած, ասենք թե սենց նայեցին ինձ մի հատ, սենց կարար չէ մի հատ, որ սենց հարգանքի, ես չեմ ինչ որ մեկն է, մի հատ մածունը կոններ սայլակը դիկնակազես, չէ, ցավը տանը, մերը 15 րոպե տևել է, որպես այդքան ինչ սպասես, մի մածուն անցկասրա, արա այդ պահին եմ, որ սենց… Բայց իրանց ինչեր էր այդքան լիքը, դեղեր չէ, չէ, որտեղ դեղերի դեպքում պտի իրանք անցնեն… Չէ, դեղ չէ, սայլակ մի ուտելիք, ամեն ինչ, չգիտեմ, դենց հավ, գրիլ, բան, երշի, կոլա, բան, ինչ ասես լսրած էր, բան… Ու այն որ ասում եմ, արա կարողա այդ պահին, ասենք թե հասնենք բանի մոտ, ասեն աղբերը սարի անցի բան, ասես մի հատ բանը, հլը տենց այդ բանը կամ չես, ապրեմ եկել եկանք հասնենք այդ տույի տեղը, բան, կասայի մոտ բան, եկել ես տղան սենց սկսեցին դատարկել, սենց այլակը դատարկեցին, են աղջիկեն ինչ-որ մեկի ցելավանն էր դնում, հլը վեշերը բան, մեկը պտտվեց սենց այդ, վա ինչ եք ստեղ կանգնել, ասեց, ստեղ բան 10 կտոր ապրանքից ավել չենք ընդունում, արա գիտես ոնց ուրախացա, որ իրանց այդ վեշերը նորը դստիզի սայլակը գնացին են կողքը կանգնան հերթ, ապես տենց բան կա, հա, հա, այնտեղ կա մի հատ տեղ, որտեղ որ ասենք 10 կտորից ավելի, այնտեղ սիգարետա բանն է, որ արագի մեջ ինչ-որ բան ես առել, մտրես մի հատ, չի վերաբերում, չէ, թե կտրտածի աշիկին, չէ, բանը կտրտածի աշիկը պաշկրը, այսօր բանը, բայց գիտես այդ պահին ոնց ուրախացա, որ այդ բանը այն որ սենց մտքիս մեջ ոխ լավ եղավ բան, անկեղծ եմ ասում, այդ մածուն հետ է բաց էր այդ գնացի, այդ մածունը բաց է, աղջկան ասիլի ջուրտուր, մի հատ թան սարգեցի, սխմեք, հովացեք, ասի, սխմել է մեր պապերը, խմեք, հովացեք, կեսը խմեք, հովացեք, մտեմ կեսը խմել է մեր պապերը, ստակի մնացածը խմեք, հովացեք, թան խմել է մեր պապերը, մի խոսքով ասում, այդ մարդկանց տենց ուրախացա այդ պահին, թանը խմեցին, կետ աղջկա ճակատը պաչեցի, օրնեցի ու ինքը երջանիկ էր, ես էլ ու տենց։ Կարեր այդ պահին TikTok-ն է կարելի։ Այդ պահին, թանը ձեռած, ձեզ բանը, թանը ձեռած մի հատելի TikTok-ն է կարելի։ Դոշտ բաց։ Կստացի, ինչ են համվում TikTok-ում, դա օքի է։ Շոք ինքը սեզոնային տրենդ է, օրինակ ես Աշնանը տենց օկտեմբերի սկիզբ թեթև ժակետ of TikTok del canal. Հոդացավ էր, ով չէ, սեզոնին փոխվում է, մեջ կվղնես տնտրենը, բայց մի հատ բան ասեմ, ցավալի բան եմ ասում, բայց այն ժամանակ, որ քֆուրով վիդեո էին գցում TikTok, գրում էին աղջիկներ թերթեք, 18 պլյուսը, հիմա հետը չեն գրում, հարց են չի, որ աշխատում այդ գրաս տարբերակը, թե չէ, բայց տենք, ասում են աղբեր, սենքի գրենք չում են աղջիկը, մենք զգուշացրել ենք,
Հիմա քֆուր ունես գրմեն աղջիկը պարտադիր նայեք։ Քֆուր ու մերկ ու բան։ Իմ սենսալինելու, սենսամանալու։ Օ, ես ես հարցին կարայի պատասխանեի, եթե 86 տարեկան լինեի ու ես 86 տարեկան լինեի, ես այո սենսալինելու, բայց ես իրականությունը որը չես փոխի։ Հիմա կողսենունդը թո պատանիները խոսան, բայց քեզանից երիտասարդ տղային ասես սենսալինելու, ասեմ մոտ ավելի բետար բաներ ենք տեսնելու։ Ավելի վատ բաներ ենք տեսել լուրջ։ Հա, ավելի վատին սպասում։ Շորը բացվեց, ցույց տվեցին, ինչ որ ժամանակ ինքը լայք հավաքեց, հետո կորցրեց, էլ հետաքրքիր չէ, ավելին, արդեն պետք է մաշկ գա։ Քերտ մայրը։ Դոշի քիթը ցույց տա, բանը ասի տեսել ես այն օրինակ Սյուզի 66-ի դոշի քիթին սիրուն է, բա։ Արա իս եկեք չտարածենք, եկեք լավ բան անենք, եկեք սիրուն բան անենք, եկեք այդ նույն է TikTok-ը ասենք ներկայացնենք, ասենք, չգիտեմ, Երևանը, Հայաստանը։ Բայց ես դեռ տեսել եմ հենց ինչ որ լավ բան սովորածող վիդեոներ տեսել եմ TikTok-ում։ Չէ, խոսքը բոլորի մասին չի, բայց մեծամասամբ խանոցից օգտվել, ինչպես չգիտեմ, լայֆ հակեր։ Մեծամասամբ վատ բանը տիրում, մեծամասամբ տիրում, չեմ ասում ընդհանուր, բայց իսկականից չգիտեմ, իսկ կարող փակենք ինտերնետը։ Մենք հա, եթե ես այդ հարցին կարենայի պատասխանը ուանեի, ես դա չէի գա։ Ասում եմ, բոհեմյան քաղցիներուն պարկած կլեի, որ այն մարդն է, որ փակենք ինտերնետը, դավայ։ Եթե ես այդ մարդն եմ, այս շոկը ինչ եմ անում ստենստատ։ Բայց ինչի փակենք, դու լավը քաղի ինտերնետից։ Բոլոր տեղերում տենց վատը չեն սովորում ու վատը կրկնում, վատ անում։ Չէ, տեղերը սովորում են։ Ինտերնետը փակենք, ինչ անեն, ռուսները հետ գնան։ Սաղեկել ես դե դրամը։ Այսքան IT-շնիկ է լացվի աղեղթե։ Ասենք հետ IT-շնիկ բաղը, որ վերջի ժավանեք կենում մտել է ինչ-որ մարդկանց խոսացականի մեջ, որ նախկինում չէ։ IT ոլորդը մեր մեզ այդը։ Նախկինում արս IT-շնիկները լացվանը։ Վծե բան է, էլի տեց։ Ուրեմն նստած եմ, սենց գրագետ մարդիկ են անցնում դառնում, սենց սև գույնի չէին հասկանում, ես մի հատ ուրիշ ձև էր, գրագետ մարդիկ էին երևի մեր, ոչ թե ռյուկզակով, տենց կայլասկայով երեխա։ Ո՞նց Բայրոնի վրա։ Չէ, մի հատ թաղամասում նկարանում էր, ու տենց մարդիկ էին, բանն է, որ զգացվեց, որ իրանք ասենք դրսի մարդիկ են, տուրիստներ են, եկել են, բան, ու սենց մի հատ բան եղավ, ինձ թվաց, գիտես ինչ, սենց են, որ սենց մի 10 մետր իջնում եմ, սենց ասենք մի հատ այդ բանը, Բաղրամյանի Պավարոտը պտտում ենք ու ընդեղ սենց ծովը կա, բան, այդ մեզ ընդեղ սենց մի հատ ուրիշ ձևի պարտի հետաքրքիր պատմություն պատմեմ, ըստ տուրիստների հետ կապված, մի աղջիկ պատմեց ծանոթ, ասում է ինքը ունի ռուս ընկերուհի, ով եկել է այստեղ Հայաստանը, ասում է, ինչ են ձեր հայ տղաները տենց անջիգյար։ Հայը պատասխանել է, բայց խին անջիգյար, ասում է, ստեղ անջիգյար են, որ ժպտում ու չեն ժպտում, գլուխն են փախցնում, բան սենց, ասում է, որ գալիս են մեր մոտ Ռուսաստան, նենց գրկաբաց են, դե պատկես է, տունը տեղը թողել է կնգա, գնացել է խոպան, ընդեպանց ձևեշ կա, Տանյա, Սաշա, Էձիկա, բայց արդեն Այ մեր գրեթե ամեն ինչից խոսեցինք, շփվեցինք ներկայացման մասին, Պոնտեր, Բոհեմ թատրոն, Տաքսի Հենդո, ինտերնետային հաղորդումը, Բլբուլյաններ, որը երրորդ եթերաշրջանին հուսով ենք, որ կլինի, որովհետև նախ Պոնչին բարևենք, Թոմային բարևենք, Արաքսին բարևենք, Բոլորին բարևենք, այո, Արմանին Մարության ռեժիսորին, իմ շատ լավ ընկերոջը, մի խոսքով անձնակազմին, բոլորին, որոնց հետ աշխատել եմ շատ երկար, հաջողություններ քեզ, ջիգեր։ Մերսի, ցավը տանեմ։ Ապրես, որ դու կաս, որովհետև քո տեսակն էլ է, մեզ պետք, քո տեսակն էլ պետք է լինի, որովհետև դու դրական մարդ ես, որովհետև դու պոզիտիվ մարդ ես, որովհետև դու սիրում ես ու գնահատում ես որակովը, ու դա մեզ պետք է այսօր, մեր իրականության մեջ դա պետք է, դրա համար քեզ շնորհակալություն, ապրես, որ չմերժեցիր, ապրես, որ եկար, ինձ թվում է, տենց ունեցանք, շփվեցինք, այն ինչի մասին, որ հուզում է ինձ, համ քեզ, համ… Հա, խոսացին, նես տպավորություն էր, ոնց որ կամերաները կային, բայց ռեկ տված չեն, էլի, անկաշտ խոսացին։ Ես միկրոֆոնն էլ հենց դրա մասինը։
Ինձ թվում է ձեր մոնտաժային օպերատորը շատ բան չի ունենալու։ Հասուր, փսյո, փսյո, փսրուն ասում, այդ ինչ սրուն անում սա։ Այս հասուրը իզոր ասում, դա պետք է կտրի։ Գործ ավելացրեցի։ Հասուր ճիշտ ասում, իսկ մաքսիմ, ֆոկուս։ Դե ինչ, սիրելի հետևորդներ ջան, շնորհակալություն ձեզ, բաժանորդագրվեք, տարածեք, որ հատվածը, որ ձեր դուր եկավ, կարող եք կտրել, տարածել կամ կոմենտ գրել, որ հատվածը դուր եկավ, ինչ կամ ում կուզենայիք, որ այստեղ տեսնեիք տաղավարում, մի խոսքով, ամեն ինչ անում ենք, որպեսզի կարողանանք մի փոքր բարձրացնել ձեր տրամադրությունը մեր անմիջականությամբ, մեր էներգիայով ու մեր տեսակով։ Լավ եղեք, առողջ եղեք, կհանդիպենք արդեն հաջորդ չափած։